Բարև ձեզ։ Իրավունքի վիտաղավարում հյուրընկալել ենք ազգային հերոս Մովսես Գորգիսյանի դստերը Գոհար Գորգիսյանին, շնորհակալություն Տիկին Գորգիսյան հրավերն ընդունելու համար։ Տիկին Գորգիսյան, երևի թե ճիշտ կլինի շնորհավորել անկախության 30-ամյակի արթիվ, բայց դուք երևի ավելի ճիշտ բառը եք ընտրել, երեք պարզապես ներողություն խնդրելով ձեր հայրիկից այսօրվա համար։ Հետաքրքիր, ինչ ապրումներով երեք նշեցիք անկախության 30-ամյակը։ Վատ օր էր երեք, որովհետև սովորաբար ծնունդը նշվում են ուրախ տրամադրությամբ, տորթով, հրավառությամբ։ Ես երեք կորստի ցավ ունեի և ուրախ եմ, որ մարդիկ գտան արդարացում և հրապարակի միջոցառմանը վերաբերվեցին դրական, բայց ես այդքան լավատես չկարողացա լինել, կներեք։ Ինչպես եք վերաբերում այն ամենայնիվ տեղի ունեցավ այն գունագեղ տոնակատարությունը, որին դեմ էին զոհվածների հարազատները, և արդյոք դուք նաև որպես այդ անկախության սեփականատեր հրավիրված էիք այդ միջոցառմանը։ Նախ ես կարծում եմ, որ ծնողները իրենց բողոքը և դժգոհությունը հայտնելու ճիշտ ժամանակ չէին գտել, որովհետև մինչ այս ունեին ամիսներ շատ վատ ձևով պահանջելու և այսօրը չտեսնելու։ Ոչ հրավիրված չէինք և ես դրա համար ուրախ եմ, որովհետև կարծում եմ, որ վերջին 3 տարիների միջոցառումների շարքում հրավիրված լինելու ցանկը խիստ սեղմ է և այն միջոցառումները, որոնք կազմակերպվում են, ես ինձ պատիվ եմ համարում ենտեղ ներկա չլինելու, այսպես ասեմ։ Ծնողների դժգոհությունների և բողոքներին կարող եմ և ցանկություն ունեմ ամեն պահ միանալու, բայց երեք իրենց կողքին կանգնած չէի, միայն նրա համար, որ հրապարակն ավելի լիճ լիներ։ Գոհար, այս անկախությունը ձեր հոր հոգեզավակն է, հա, եթե այսպես կարելի է համարել, բայց նաև այս անկախությունն էր, որ խլեց ձեր հոր կյանքը, ի վերջո այս անկախությունը ձեր եղբայրն է, թե թշնամին։ Այս հարցը այլ պատասխան չի ունենալու ժամանակի և տարածության մեջ, որովհետև անկախությունը երբեք չի խլել ոչինչ։ Անկախություն ձեռք բերելու ճանապարհին գիտակցված կորուստներ ենք ունեցել և երբեք չի կարող լինել իմ թշնամին անկախությունը։ Հայրս և իր անկախական ընկերները լավ գիտակցում էին և գերդերությունների խաղերը և գիտեին դավաճանության հոտը և ամեն բան, ինչ որ մենք հիմա պատկերացնում ենք, իրենք ավելի քիչ չէին հասկանում։ Եվ եթե գիտակցված մահվան են գնացել հանուն անկախության, ես այդ անկախությունը պիտի գնահատեմ իր կյանքից շատ։ Եվ ուզում եմ ասել, որ երբևէ հավանաբար թշնամի կհամարեմ իրեն այն դեպքում, երբ սկսեմ ինքս իմ դեմ թշնամանալ և որդուսես ինքն երբեք։ Ինչ տվեց այս անկախությունը այսօրվա, այսպես ասած, դիրքերից հետ նայելով։ Ինչ տվեց։ Հարցին պատասխանելու համար նախ պիտի ուղղակի հասկանանք ժամանակի մեջ ինչ էր այդ անկախությունը, իր արժեքը, այն ինչ որ թույլ չտրվեց, որ արժևորենք, և հետո նոր ցավանք չկայացած, հա, գնահատական տակ դրա։ Բայց կարծում եմ, որ կորուստ ու ցավ է տվել միայն, հա, գոնե ձեր ընտանիքին, թե այդպես չեք գնահատում։ Չեմ մտածել, որովհետև կորուստները գիտակցված էին և հանուն անկախության ճանապարհին էին արված, և եթե մարդիկ մահիմացյալի էին գնում, դա իրենց որոշելիքն էր և միայն գնահատանքի արժանի։ Անկախությունը երբեք կորուստներ չի բերել, անկախության համար են արվել կորուստները, որոնք գնահատված պիտի լինեն և նորմալ է, ամեն լավ բան ունենալու համար պիտի զոհես ինչ-որ բան, թանկ բան։ Իսկ ցավը, այո, տարիներ հետո, երբ որ նայում ես ինչ չի կայացել, ապրում ես ցավ։ Բայց ես ուզում եմ մի քիչ ավելի պարզաբանում մտնել, թե ինչի համար այդպես եղավ, հա։ Երբ որ փլուզումը եղավ խորհրդային միության և մենք պիտի անկախ լինեինք,
ինքը մյուս պետություններից տարբերվում է իր եդեմական տարածք լինելով եւ նորություն չի մասի Հայաստանի համար եւ իրեն օշտելով անկախությամբ մենք չէ աշխարը անկառավարելի Հայաստանի աչք ունենար եւ դրան կանխելու համար դրա դեմն առնելու համար ամենաառաջին բանը պիտի արվեր անկախական ազնիվ ուժերին պետք է հերո մղվեր հա հերո պահվեր իշխանությունից եւ այդպես էլ արվեց Ակսորներ, ձերբակալություններ, բեմադրված սպանություններ, հոգեբուժարաններ, այդ բոլորը օգնեցին, որպեսզի ապազգային ուժ գա իշխանություն եւ ապազգային նախագահ եւ իշխանություն ունենալով հանդերձ մենք հետաքրքիր մի բանի ականատես եղանք։ Նախ ուղղակիորեն են ինչ որ գիտենք, այսինքն +6 ժառանգված տնտեսությունը, ավիրվեց արժեքներ, ամեն բան, բայց մի հետաքրքիր լուսամուտ թողնվեց, իսկ այդ լուսամուտը ստրկության լուսամուտն էր։ Մեզ ամեն օր արթնացրեցին մութուցուրտ երկրում, եւ մենք ակամա նայում էինք դեպի ստրկության լուսամուտ, որը չակերտավոր վաղապագայում հույս էր, որ նորից կստրկանանք եւ լավը լինելու։ Այդպես էին մտածում են պապիկները փողոցում նստած, որ ասում էին «կալբաս կար» գաստրոնոմներում, իսկ հիմա այ որ չլինեինք անկախ, եւ դա սերմը գցվեց սերունդների մեջ։ Ամենացավալի նաեւ որ դրանից հետո եկած բոլոր նախագահներն իրենց ողջ իշխանությամբ ամենաառաջինն է լուսավորեցին այդ ստրկության լուսամուտը, հետո նոր ավիրեցին նորից երկիրը, որպեսզի այդպես հաջորդաբար մենք նորից բաղձանք այդ լուսավոր ստրկությունը։ Եվ արվեց ամենակարևոր բանը։ Ժողովրդից հեռու պահվեցին անկախականներին, որպեսզի ժողովուրդը չհասկանա իրական անկախության արժեքը, չհասկանա, եթե մենք իրապես անկախ լինեինք, ինչ կունենայինք, եւ դրա համար այդպես մեծ երևակայություն ձևավորվեց, որ դա այդքան էլ լավը չի, դրա արդյունքում մենք օրուսներ ունեցանք, ցավ ունեցանք, այ դրա համար հարցում մենք կարծում ենք, թե անկախությունը ինքը իր հետ բերեց ցուրտ, մութ, անկախությունը չբերեց։ Բերեցին ապազգային իշխանավորներ, որոնք երբևէ չուզեցին անկախ լինել, եւ մենք ունեցանք փաստացի անկախություն ամրագոտիներով, զսպաշապիկներով։ Այս ամենը հասկանում է ազգը, ցավոք ժողովուրդը ոչ։ Այդ ժողովուրդը ծնել էր Մոսես Գորգիսյան, Մոնթե եւ էլի շատ ու շատ հերոսներ, ինչու չկարողացավ դիմակայել այս ամենին։ Ուզում էի կռիվս չբարձրացնել։ Չեմ ուզում ասել, որ մենք օտարամոլ ենք, չեմ ուզում ասել, որ մենք ավելի ենք սիրում ստրկությունը, չեմ ուզում դրանց մասին խոսել, բայց ուզում եմ մեր սխալներին դեմ մի նախադասություն ուղղակի ասել։ Ամենաչստացված անկախությունը համեմատելի չէ ոչ մի բեմադրված ստացված ստրկության։ Մեր արժեքները խեղեցին։ Դրա համար մենք չկարողացանք ճիշտ գնահատել ու գնահատանքի արդյունքում ունեցանք այն, ինչ ունենք։ Գոհար, այսօր անկախությանը տեր կանգնողների պակաս չկա, հա՞, և պատերազմում պարտված իշխանությունն է խոսում անկախության մասին, և ցավով պետք է նշեմ, բայց պատերազմում պարտված զինվորի հարազատներն են խոսում անկախության մասին, ինչու այդ առաջին պատերազմում հաղթանակած սերունդի հարազատների ձայնը այսօր առավել լսելի չէ, ինչու են լռում և ինչու իրենք չորոշեցին ի վերջո այս անկախության տոնը նշել, թե չնշել։ Նախ ես ուզում եմ, այստեղ մենք մի ուղում մտցնենք, որ երկրին տեր լինելու մրցավազք է, բայց անկախության տեր որևէ մեկը ցանկություն չունի լինելու։ Անկախությունը ես երեք հրապարակում եի արել ցավոք, որ անկախությունը մերժված, բսկտված, բայց սպասում է իր դավադիր աքսորի դատավճռին եւ այդպես է։ Ես կարծում եմ, որ այն սկզբի ասվածը, այսինքն այնպես չի մատուցվել անկախությունը, որ այնքան թանկ լինի, որ
դա ցանկալի լինի նաև ծնողներին, նաև ենք ամեն բան ունեն արդարացում իրենց, որպեսի բարդեն ամեն բան անկախության վրա և կարծեն, թե առանց անկախության մենք էլ զոհերը չեինք ունենալու։ Ես ուզում եմ, որ ընտանիքները չկիսենք առաջին պատերազմ, երկրորդ պատերազմ, իրենք մենք բոլորս հայ ենք և կորուստները բոլորինս են։ Ես այս պատերազմում տվել եմ 6000 եղբայր զոհ, 6000 որդի զոհ։ Ես կարծում եմ իմ ձայնը բարձրացնելու համար ինձ պարտադիր չէր ազգակցական կապ ունենալ։ Ես ինձ ուզում եմ առանձնացնել անկեղծ ասած առաջին պատերազմի զոհերից, որովհետև ես գոնե կարծել եմ, որ հայրիկը պարզապես նահատակ չի եղել, որ պահանջատիրությունս նահատակի ընտանիքի լինի։ Հայրիկը ազատագրական պայքարի մարդիկ էր և այն մի հետաքրքիր բան, կարծեմ թե BBC-ն էր, երբ մայրիկին հարցրեց, ինչ տվեց ազգային հերոսի ընտանիքին երկիրը Հայաստանի Հանրապետությունում, մայրիկը պատասխանեց, Հայաստանի Հանրապետությունն ավելի փոքր է, քան ես և Մովսեսը, և ինչ որ տվեցինք, տվեցինք մենք պետությանից, մենք սպասելիք չունենք։ Ուզում եմ ասել, մեր ընտանիքը մի քիչ պահանջատիրական առումով ավելի ուրիշ անկյունից է նայել, դրա համար չեմ կարող իրենց փոխարեն խոսել։ Ինչպես եք վերաբերում նրան, որ այսօր հավասարության նշան է դրվում և բոլորն են համարվում հերոսներ, հա՞, ձեր հայրը, ինչպես դուք նշեցիք, իսկապես գիտակցված քայլի էր գնում, նա գաղափարի մարդիկ էր ավելի շատ, հա՞, իսկ այսօր գերիներից սկսած մինչև մեկ անգամ գոնե զինվորական համազգեստ կրող, բայց բանակում չծառայած անձը համարվում են հերոսներ։ Սրան ուրիշ կերպ եմ վերաբերում, անկեղծ ասած, նախ ամեն արժեք խեղելու համար հենց այդպես էլ արվեց պետությունը, բանակը, անկախությունը միացվեց իրար, խառնվեց իրար և տարիներ շարունակ մենք պետականության անկախության տոնը նշում ենք որպես բանակի տոն։ Ես ուզում եմ ասել, որ բանակը թանկ բան է, կարևոր բան է պետության համար, բայց նա պետության ընդամենը մի մասն է։ Եվ չի կարելի պետության տոն նշել կամուֆլյաժով, չի կարելի անկախության տոն նշել զենք ցուցադրելով, որովհետև անկախություն դա կացության ձև է։ Ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը ունի բազում շքանշաններ և կոչումներ, և դրանց մեծ մասը բաժին է ընկել զինված ուժերին։ Եվ զինված ուժերն ու մասնագետները պետք է իրենց որակավորումը, որակումը տան և իրենց շքանշաններն ու կոչումները բաժանեն, քավլիցի ինչպես ուզում են թող այդպես էլ վարվել։ Մենք ունենք այդպես բժշկական ասպարեզում տարբեր գիտություններում տրվող այդպես մշակույթում տրվող կոչումներ, այո։ Բայց ուզում եմ այդպես առանձնացնենք հենց ազգային հերոսի կոչումը, որովհետև այդպես հստակեցնեմ ինչ է նշանակում ազգային հերոսի կոչումը։ Նախ դա պետության ամենաբարձրագույն կոչումն է և դա ազգային ամենամեծ արժեքն է, այսինքն պետությունը ազգային հերոսի կոչում տալով անձին հստակ ասում է, թե ինչի համար, հայրենիքին ցուցաբերած բացառիկ ծառայությունների համար։ Եվ այդտեղ ամենևին էլ չկա զինված ուժեր բառը, ամենևին էլ չկա զոհաբերում, զոհվել և մենք ուղղակի այլ հումանիշ չենք գտել, կարծում եմ։ Համերաշխիք այն անունների հետ, որոնք ազգային հերոսի անվան տակ գրվեցին ձեր հոր անվան կողքին։ Վերջին շրջանում նաև։ Ինչու՞ միայն վերջին շրջանում։ Կուզեի անուններ չհնչեցնել, զուտ ինձ անհամեստ չպահել, բայց կրկնեմ նորից բացառիկ ծառայությունների համար։ Մենք ինչ-որ պարտքերի դիմաց մեր նախկին իշխանությունները տվեցին շքանշաններ և այդ պարտքերի դիմաց տալը դարձել է սովորույթ և հիմա էլ շարունակվում է, մենք գեղեցիկ ձևով խեղեցինք և շարունակում ենք խեղաթյուրել մեր պատմությունը։ Շարունակում ենք պարտված բանակի նաև սպաներին այսպիսի բարձր կոչումներ տալ։ Ես ռազմական գործիչ չեմ, ուզում եմ խուսափել ռազմական թեմաներով գնահատականից անկեղծ ասած, որովհետև կարծում եմ, կոշկակարը պիտի միայն կոշիկը կարի։
Ես կարող եմ ուղղակիորեն ասել, որ հայրս ազգային հերոսի կոչում եւ հայրենիքի շքանշան ստացել է իր ապրած կյանքի, իր պայքարի եւ անկախություն բանակ հիմնադրելու, որը հետո նաեւ հիմքն է եղել բանակի ստեղծման։ Եվ որևէ տեղ չկա իր զոհվելու համար։ Այսինքն մինչև այս ես չգիտեի, որ հերոս են բոլոր նրանք, ովքեր զոհվում են։ Գոհար, թույլ տվեք մեկ մեջբերում անել, այն ազգը, որ ազատություն չի տենչում, որը հաշտվել է իր ստորակարգ և ստրուկ վիճակի հետ, ուրեմն որպես ազգ ու տեսակ սպառել է իրեն և այլևս գոյություն չունի, մնացյալ բոլոր ճիքերը զուր են ավելորդ։ Քչերը երևի գիտեն, որ այս խոսքերը ևս պատկանում է ձեր հորը։ Սա մարգարեություն էր ի վերջո այն իրականության, որն ունենք այսօր։ Ուզում եմ ասել, որ այս տարի լրանում է հայրիկի 60-ամյակը, և վերջին շրջանում ես իր տեսագրություններն եմ անընդհատ լսում և իր խոսքերը հանում, թևավոր խոսքեր դարձած։ Մի հետաքրքիր բանի առաջ եմ կանգնել։ Խոսում է, կարծես խոսում է այսօրվա համար, բայց դրա մեջ ցավալի մի բան կա, որովհետև եթե խոսքը ասվել է 30 տարի առաջ, գնահատելով այդ պահը, մեծերն առհասարակ լավ են տեսել իրենց ազգի և պատմության բոլոր և բաց թողումները և դրական կողմերը։ Գիտեք, մենք նույն ձեռքով ապտակվել ենք նույն ափին 30 տարի առաջ, և նույնիսկ ավելին, հա, այդպեսի, եթե անդադ հետ գնանք, և ցավոք ոչինչ չի փոխվել։ Այսօր կանգնած այս կետում, այս ժամանակի այս կետում, մենք նորից նույն ձեռքից ապտակվում ենք նույն այդին, և հիշում ենք 30 տարի առաջ ասված խոսքերն ու կարծում ենք մարգարեությունը։ Ոչ, դա մեր վատ հիշողության արդյունքում նորից հին սխալները կրկնելու և նույն իրավիճակում կանգնելու արդյունք է, որ ես շատ կարծում եմ հայրիկը, ուրախ կլիներ, եթե դա ուղղակի պատմության էջ մնար, ոչ թե այս պահին օգտագործեինք ու կարծեինք մարգարեությունը։ Գոհար, այնինչ դուք ապրեցիք 31 տարի առաջ, այսօր 5000 և ավել հա զոհերի ընտանիքներ են ապրում, երբեմն նրանց ոչ լռությունն է ընկալվում, ոչ ցասումը, ի վերջո ինչպես նրանց հասկանալ և ինչպես մխիթարվել, դուք գտել եք դրա բանաձևը։ Այստեղ ուզում եմ ուղղակի ասել հարազատներս, հայրենիքին և պատերազմին արված ձեր զավակների զոհաբերությունը երբևէ չի գնահատվելու, երբևէ չի արժևորվելու և կարճ ժամանակ հետո մոռացության է տրվելու։ Դուք քայլելու եք այն հողի վրա, որ ձեր որդիների արյամբ ձեռք է բերվել կամ պահվել է, ու կարծելու եք, թե դուք տերն եք այդ հողի, բայց հղպացած տերերի գործողությունների ծայրույթ եք ապրելու, սեղմելու եք բռունցքն ու անընդհատ կրկնելու եք հազար ափսոս, նայելու եք երկրից դուրս եկող մարդկանց շարքին ու չեք մեղադրելու։ Այս կյանքում մխիթարություն չեք գտնելու, եթե անգամ երբեմն շքանշաններ, դրամական պարգևատրություններ, հարցազրույցներ ու մեծ լուսանկարներ անեն ձեր որդիներին։ Բայց աղերսում եմ ձեզ, ձեր զայրույթը բարձրացնելուց հայրենիքի ու անկախության դեմ մի զայրացեք, զայրացեք իշխանության դեմ, զայրացեք անձերի դեմ։ Մենք վաղը այս զայրույթի, այս ամեն բաների արդյունքում
մեր զավակներին չպիտի կանգնեցնենք նոր պայքարի, անկախության նոր պայքարի ուղու վրա ու նոր զոհաբերություններ տանք։ Մենք թանկ ենք ձեռք բերել են ինչ որ ունենք։ Մենք պիտի ուղղակիորեն հասկանանք, որ պատերազմներ լինում են տարբեր իշխանությունների, տարբեր պետության ձևերի ժամանակ, խորհրդային միության ժամանակ, ֆաշիզմի ժամանակ, պատերազմները սահմանների համար են։ Մենք հզոր բանակ ունենալով անկախություն չենք ունենում։ Մենք կարող ենք ունենալ հզոր բանակ և հլու հպատակ իշխանության ձեռքով ուղղակիորեն ծառայեցնենք մեր երկիրն ու բանակը օտարներին։ Ես ուղղակի խնդրում եմ, մենք ունենք 5000 զոհ, բայց 5000 տղաների ընտանիքներն ավելի մեծ բանակ են։ Ես աղաչում եմ ուղղակի ձեզ, դուրս մի եկեք իմ անկախության դեմ։ Գոհար, դուք վերջերս գրել էիք, որ էլ չեք կարողանում ուժեղ ձևանալ։ Ինչպես հաջողվեց 30 տարի գուցե եւ ձևանալ, բայց ուժեղ լինել, հա։ Երբեք հանրությունը չտեսավ ձեզ եւ ձեր մայրիկին, չգիտեմ, գլուխը կախ, որևէ այլ, հա, իրավիճակում այդ, այսպես ասած, հպարտությունը ինչպես կարողացաք պահպանել թեկուզ եւ ձևացնելով։ Կներեք, նախ, որովհետև 30 տարի մենք ապրեցինք հայրիկի հետ և թուլությունը համարեցինք հայրիկի հանդեպ դավաճանություն։ Հայրս ինձ իր զինակից ընկերոջը թողեց։ Ես հպարտ եմ, որ երկու հերոսների ընտանիքում մեծացա։ Հայրս, որ իր ապրածով և նաև մահով ինձ հայրենիք տվեց, և մայրս, որ ապրելով ճիշտ օրինակներ ուղիղ ողնաշարով ապրելու և հայրենիքի հանդեպ արժեքները ինքը դրեց իմ մեջ։ Ես թուլություն ապրեցի միայն պատերազմի ժամանակ, երբ որ դրան գումարվեց նաև իմ մայր լինելը։ Ես հիշեցի, որ պահեստազորային քույր եմ, արագ գտա վկայականը սահման գնալու համար, ու հիշեցի, որ տանը մանկահասակ երեք երեխաներ ունեմ, որոնց պիտի բացատրեմ, թե իրենք ինչու պիտի գուցե ապրեն նույն բանն, ինչ ես։ Գիտեք, իմ մանկությունն անցել է քաղաքական թոբոհի մեջ։ Մեր տունը եղել է քաղաքական գրասենյակում։ Մենք սովորական ապրել չգիտենք։ Ի վերջո քաղաքականության մեջ լինելու, նրա մասնիկը լինելու համար բոլորովին էլ պետք չեն մանդատներ, անդամատոմսեր, հայրենիքի հանդեպ ցավը սրտում ապրելու համար ուղղակի պետք է սիրել հայրենիքը։ Ինչպես հասկանալ այն պարադոքսը, որ այս 30 տարիների ընթացքում ձեր ընտանիքին որևէ կերպ չկարողացան, այսպես ասած, ներառել քաղաքական խարդավանքների մեջ։ Ձեզ չտեսանք որևէ քաղաքական ամբիոններում, ձեզ, ձեր մայրիկին, այսպես ասած, կոպիտ է բառը, բայց չօգտագործվեցիք։ Նախ ուղղակիորեն ուզում եմ ասել, որ խարդավանքներում այդպես զոհ չգնալու հետ մեկտեղ մենք դուրս չեկանք քաղաքականությունից։ Ես ուզում եմ ասել, որ մայրս պարզապես այրիչ էր, այստեղ հայրս ճիշտ ընտրություն էր արել, մայրիկս ուժեղ կերպար է և շատ բազում քաղաքական գործիչներ իրենց խորհուրդների և շատ ուրիշ բաների համար այցելել են մեր տուն և բազում երեկոներ են անցկացնել մայրիկի հետ զրուցելու, մայրիկից ուժ ստանալու և խորհուրդների համար, ինչու չէ։ Այն, որ որոշ ժամանակ անց մայրիկը ամբիոնից իջավ,
դա ամենը ինչի նշանակում, որ ի վերջո քաղաքականության մեջ միայն մանդատն ու աշխատավարձը չի որոշում քաղաքականության զբաղվելու ձևը, այնպես որ ամեն մարդ իր կերպ է քաղաքականության մեջ ընդգրկվում։ Ձեզ դուրս չեք տեսնում այդ քաղաքականությունից ամեն դեպքում, անգամ հիմա։ Մենք իշխանությունից ենք դուրս, եկեք այսպես կոչենք, քաղաքականությունը ես այլ բան եմ ընկալում, եթե դուք նկատի ունեք, դե ձեր ասածը գաղափարական քաղաքականության մասին է, որը հիմա չկա, կարծես թե։ Այո, իշխանությունից դուրս ենք, եւ ես այս իշխանության կողքին, այս իշխանության մեջ քայլելս համարում եմ անբարոյական։ Սա ապազգային իշխանությունն է, որ ես որևէ հանուն հայրենիքի եւ ազգի չեմ տեսնում քայլ իրենց կողմից։ Բնականաբար մենք չպիտի լինենք այդտեղ։ Դուք 2018-ին էլ խաբվածների շարքում չէիք, Գոհար, հենց ի սկզբանե համենայն դեպս չէիք ողջունում այն, ինչ տեղի ունենում, կանխազգում էիք, կանխատեսում էիք, թե սա հենց քաղաքական գիտակցության մասին է խոսում։ Հանկեղծանամ։ Մենք ի սկզբանե պայմանավորվել ենք, որ հանկեղծ ենք լինելու։ Չէ, պարզապես խաղը նկատելի էր ի սկզբանե, հեչ պարտադիր չէր անցնել ժամանակ, տրվեր 100 օրը անգործության, հետո տարին, որ հասկանալի լիներ ինչի համար են գալիս։ Ի սկզբանե հասկանալի էր խաղը եւ բնականաբար խաղին մասնակից լինելու ցանկություն չունենք։ Ազգս մարդացել էր, բարիացել էր, սեր էր այդպես ոթում, ես միայն դրա համար ուրախ էի, բայց սովորաբար հեղափոխություններից օգտվում է միայն չարուժը, այսպես ասեմ։ Ժողովուրդը հերթական անգամ խաբվեց եւ ցավոք իրեն ոտքի կանգնեցնելու համար պատերազմը քիչ եղավ։ Այսինքն հիմա էլ դասեր չենք խաղալ, կարծում եք։ Իհարկե ոչ։ Մեր մեծերի խոսքերը մարգարյանալու են 30 տարի անց, նորից կրկնվելու են, ցավոք։ Ցավոք։ Մենք վատ հիշողություն ունենք պատմության, մենք ստիպված ամեն անգամ նույն ապտակն ուտելու ենք նույն դեմքին, որովհետև եթե թույլ ենք տվել աջ այդին ապտակել, արժանի ենք եւ ձախին, եւ ծոծորակին։ Գոհար, դուք ասել եք, որ ձեր կյանքի ապագան ընդհատվել է Երասխավանում, այնտեղ, որտեղ զոհվեց ազգային հերոս Գորգիսյանը, հիմա մեր հայրենիքի եզերքը դարձել է դեմարկացիայի եւ դելիմիտացիայի թեմա, հա՞, իսկ ծիր թշնամին, այսպես ասած, խորհրդային քարտեզներով փորձում է ասել, որ սա իրենց հողն է։ Ինչպես եք դուք վերաբերում այս սահմանային իրավիճակին, այնտեղ, որտեղ մենք արուն ենք թափել։ Երասխավանն իմ մանկության եւ երջանկության սև սահմանն է։ Ես ապշում եմ Երասխավանի բնակիչների վերաբերմունքային տեղի հիմիկվա իրողությանը, ոնց են վերաբերվում։ Օտար բարեր ուղղակիորեն չեմ սիրում եւ ուզում եմ, որ դրանց գնահատականը պատմաբանները տան։ Ես վստահ եմ, ինչպես ես գիտեմ, այնպես էլ բոլորս, շատ ավելի լուրջ քարտեզների առկայություն, շատ ավելի լուրջ պայմանագրերի առկայություն, որը մեր թղթե շերեփի արդյունքում չենք կարողանում բարձրացնել, զայնել եւ ուղղակի իրան իրավական ուժ տալ, բայց այսպես ասեմ, ում փամփուշտով սպանվեց հայրս, հա, նույն Երասխավանի մասին է խոսքը, մայրս միշտ պատասխանում է թշնամու, մեր անկախության, ինքնորոշման դեմ պայքարը սկսվել է Երասխավանից, հենց նույն Երասխավանից, եւ այդ թշնամու փամփուշտը տարիներ շարունակ մեր անկախ պետության տարբեր իշխանությունների օրոք, այդպես տարբեր ուղություններով կրակել է։ Եվ հիմա
այս իշխանությունը թելում է այդ նույն ճշնամու ասեղը։ Ու չեմ էլ ուզում ուղություններ ասել այդ ճշնամու, արևելք, արևմուտք, հա, հյուսիս։ Հայրիկը լավ խոսքեր ուներ, ասում էր, ես դեմ չեմ ոչ մեկին, ես կողմ եմ ազգային շահին։ Այն պահին, երբ կողմը դուրս կգա իմ ազգային շահին, կդառնա թշնամու։ Այս պահին իմ իշխանությունը դավադրություն է անում թշնամու հետ։ Ի վերջո, սա արժե համակարգային խնդիր է, թե պարզ դավաճանություն։ Սա պայմանավորված թուլության արդյունք է։ Սա պայմանավորվածության արդյունքում ի սկզբանե անկախությունը մեր ձեռքից խլած։ Մենք 30 տարի է գալիս ենք սրան։ Մենք 30, մենք չէ, թշնամին 30 տարի ցանել է, ծիլ է տվել և հիմա հրաշք պտուղ ունի իդեմս իշխանության։ Եվ սա թշնամու ցանած պտուղն է, որ մենք ունենք այս իշխանության ձևով։ Եվ զարմանալի չի, որ այսօր թշնամու ծրագրերը պիտի իրականացվեն թեկուզ և ասեղ թելելու ձևով։ Ինչ անել հիմա, դուրս գալ փողոց կարծես թե չի ստացվում, բարձրաձայնել, անընդհատ ասել, ասել, սա էլ տեղ չի հասնում, դուք տեսնում եք այսպես ասաց ելքը։ Ցավոք ոչ, ցավոք ոչ, ես երեք տեսա, թե ինչպես իմ մայրաքաղաքի հրապարակում յոթնագույն լույսեր, չգիտեմ, ինչ ասես, այդ նույն հրապարակը ապազգային ելույթները լսել, այդ նույն հրապարակը ազգակործան արձան է ունեցել, այդ նույն հրապարակում օտարի զորք է քայլել, այդ նույն հրապարակում ծածանվել է միագույն դրոշ։ Ես չգիտեմ, մեզ երբևէ կհաջողի լվանալ այս ամենը մեր պատմությունից, ու հրապարակից, բայց ուզում եմ սահմանափակվել երեկվա ընկճումով, զայրույթով, ինքս ինձ սեղմելով, այսօր մի քիչ լուսավոր բան ասել, որ երևի ազգը ավելի ուժեղ կգտնվի, քան ժողովուրդը, ու երևի մենք մի օր կլվանանք հրապարակը, ու երևի այդ նույն կառավարությունում մի օր կաշխատեն մարդիկ, որոնք եռագույնը կծածանեն ոչ միայն շենքի վրա, այլ իրենց սրտում, ու չեն խոնարհի եռագույնը, չեն շրջի եռագույնը։ Գոհար, միշտ կեցե այն Հայաստանը, որ վաղն է գալու, խոսքը հնչում է տարբեր քաղաքական գործիչների շուրթերից, հա։ Այն ամենատարբեր քաղաքական պրոցեսների ժամանակ, այսպես ասած, օգտագործվել է տեղին թե անտեղին։ Դուք ինչ եք կարծում, ի վերջո այդ Հայաստանը, որը պետք է վաղը գար, արդեն անցավ թե դեռ գալու է։ Այդ թևավոր խոսքերը շահարկվել են նաև այս իշխանավորների կողմից, շահարկվել են նաև լկտիաբար և մի միտումով, հային վաղվա Հայաստանի տեսլականից կտրելու, երազանքներից կոտրելու և ցույց տալու, որ քո վաղվա Հայաստանը սա է և այլ երազանքներ չունենաս, մաքսիմում կարող ես նայել այն լուսամուտին, որը ստրկություն է։ Հայրս վաղվա Հայաստան նկատի ուներ երկիր դրախտավայր, նկատի ուներ ուժեղ, հզոր երկիր իրավական, հզոր երկրների կողքին իրավահավասար, չիտեմ, բոլոր դրական բաներով հուշտված մի պետություն,
Եվ որքան էլ որ մենք հեռանանք վաղվա Հայաստանից, ես պիտի դարձյալ կրկնեմ, կեցի այն Հայաստանը, որ վաղն է գալու։ Մենք մեր զավակների համար պիտի կերտենք այդ վաղվա Հայաստանը։ Մենք պիտի անցնենք այդ դժվարությունների ուղին, որպեսզի այդ երազանքը չկոտրենք երեխաների մեջ, որ ենք մի օր փշրեն ստրկության լուսամուտն ու հասկանան, որ դրանից հետո մեր վաղվա Հայաստանն ավելի լուսավոր է։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալություն։